Angleren, çorort dasaran, das yereki, mas yerkus. Eç ksan meg, we read and speak. Menk kartum enk yev hosum. Varjutyun vets, read the text and describe the schoolyard. Kartatsek tekste yev nkaragrek dprotsi baka. Our schoolyard. Mer dprotsi baka. Our school is very big. Մեր դպրոցը շատ մեծ է. There are a lot of classrooms in it. Այնտեղ շատ դասասենյակներ կան. There is a large yard in front of the school. Դպրոցի առջևում մի մեծ բակ կա. There are a lot of trees and flowers in the yard. Բակում շատ ծառեր և ծաղիկներ կան. The children always water them. Երեխաները միշտ ջրում են դրանք. The pupils often have their lessons of nature study in the schoolyard. Աշակերտները հաճախ իրենց բնագիտության դասերն անցկացնում են դպրոցի բակում. After classes they play games, deer, or they sit on the benches under the trees and talk about their school life. Դասերից հետո նրանք խաղում են խաղեր այնտեղ կամ նստում են ծառերի տակ դրված նստարաններին և խոսում իրենց դպրոցական կյանքի մասին. There is a large sports ground behind the school. Դպրոցի հետևում կա մի մեծ սպորտհրապարակ. The children have their lessons of physical education at the sports ground where they can play basketball and football. Երեխաները իրենց ֆիզիկական կրթության դասերն անցկացնում են սպորտհրապարակում, որտեղ խաղում են բասկետբոլ և ֆուտբոլ։ Վարժություն 7. True or false? Ճիշտ է թե սխալ? True ասում ենք, երբ նախադասությունը ճիշտ է, false, երբ սխալ է։ Ես կթարգմանեմ, դուք կընտրեք, ճիշտ է թե սխալ։ Our school is small. Մեր դպրոցը փոքր է. There are a lot of classrooms in our school. Մեր դպրոցում շատ դասասենյակներ կան. There is a small yard in front of the school. Դպրոցի առջևում մի փոքր բակ կա. The children always have their lessons of nature study in the classroom. Երեխաները իրենց բնագիտության դասերը մշտապես անցկացնում են դասասենյակներում. The pupils play games in the yard after classes. Աշակերտները խաղում են խաղեր բակում դասերից հետո. The children have their lessons of PE at the sports ground where they can play football and basketball. Երեխաները իրենց ֆիզիկական կրթության դասերն անցկացնում են սպորտհրապարակում, որտեղ նրանք խաղում են ֆուտբոլ և բասկետբոլ։ Վարժություն 8. Describe your schoolyard. The questions will help you. Նկարագրեք ձեր դպրոցի բակը, հարցերը ձեզ կօգնեն։ Is your schoolyard behind your school? Ձեր դպրոցի հետևում դպրոցի բակ կա։ What have you got in your schoolyard? Trees, flowers, benches. Ինչ դուք ունեք ձեր դպրոցի բակում? Ծառեր, ծաղիկներ, նստարաններ. Do you play games in the schoolyard after classes? Դուք խաղեր խաղում եք դպրոցի բակում դասերից հետո? Վարժություն 9. Look at the picture and say what the children are doing now. Նայիր նկարին և ասա, թե ինչ են անում երեխաների հիմա. Make up sentences using կազմիր նախադասություններ օգտագործելով. To play football, ֆուտբոլ խաղալ. To play games, խաղեր խաղալ. To water flowers, ծաղիկները ջրել. To run, վազել. To jump, թռչկոտել. To skip, պտտվել. Անցնել, շրջել. Օրինակը տրված է. The boys are playing football now. Երեխաները ֆուտբոլ են խաղում հիմա։ Ինչու է տրված նաու բառը, որպեսի մեզ հուշի, որ մենք նախադասությունները կազմելու ենք ներկա շարունակական ժամանակային ձևում։ Հիշում ենք, ներկա շարունակականը կազմվում էր to be by-ի խոնարհված ձևին ավելացնելով խոնարհվող by-ը ing վերջավորությամբ։ Օրինակ, the children are playing in the sports ground. Երեխաները խաղում են սպորտհրապարակում։ They are playing games. Նրանք խաղում են խաղեր. Are watering the flowers. Ջրում են ծաղիկները. Some children are running. Մի քանի երեխա վազում են. Are jumping or skipping. Մի քանի երեխաներ
Վազում են, թռչկոտում են կամ խաղում են։ Վարժություն 10. Read the dialogue and say, who can help the boy with his maths? Կարդա երկխոսությունը եւ ասա, թե ով կարող է օգնել տղային մաթեմատիկայի հարցում։ Sam. Roy, can you help me with maths? Roy, դու կարող ես ինձ օգնել մաթեմատիկայի հարցում? I'm afraid I can't. I'm not so good at math. Ցավում եմ, չեմ կարող, ես այնքան էլ լավ չեմ մաթեմատիկայից։ It's a pity. And what about Jane? Վատ է, իսկ ինչ կասես Jane-ի մասին? Is she good at it? Նա լավ է դրանից, այսինքն մաթեմատիկայից? Yes, she is. Այո, նա լավ է. She is very good at math. Նա շատ լավ է մաթեմատիկայից. I think she can help you. Կարծում եմ, նա կկարողանա քեզ օգնել։ Վարժություն 11. Say what subjects you are good, bad at. Ասեք, թե որ առարկայից եք դուք լավ կամ վատ։ I am good at English. Օրինակում տրված է. Ես լավ եմ անգլերենից։ But I am bad at maths. Բայց վատ եմ մաթեմատիկայից։ Օգտագործեք English, Armenian, Russian, Maths, Nature Study բառերը։ Եկեք կազմենք միասին։ I'm good, ես լավ եմ։ At նախտիրը չենք մոռանում։ Գրում եք այն առարկան, որից դուք լավ եք սովորում, որը հասկանում եք։ Օրինակ Nature Study. But I'm bad at, բայց ես վատ եմ, եւ նշում եք այն առարկան, որը դուք վատ եք սովորում։ Կթարգմանեմ, որպեսզի հասկանալի լինի. English, անգլերեն, Armenian, հայերեն, Russian, ռուսերեն, math, մաթեմատիկա, nature study, բնական գիտություններ, բնագիտություն։ Վարժություն 12. Make up dialogue saying. Կազմեք երխոսություն ասելով. Are you good at? Դու լավ ես ինչ որ առարկայից? Yes, I am. No, I am not. Այո, ես լավ եմ, ոչ, ես լավ չեմ։ Վարժություն 13. Do you remember your timetable? Դու հիշում ես քո դասացուցակը? What classes have you got on Monday? Ինչ դասեր ունես երկուշաբթի? Thursday, Wednesday, Thursday and Friday. Երեքշաբթի, չորեքշաբթի, հինգշաբթի եւ ուրբաթ։ Վարժություն 14. Read the joke and say if Mike is good at English. Կարդա այս փոքրիկ հումորը եւ ասա, արդյոք Մայքը լավ է անգլերենից? My English teacher always gives me a bad mark. Իմ անգլերենի ուսուցիչը միշտ ինձ վատ գնահատականներ է նշանակում. Do you understand her questions? Դու հասկանում ես նրա հարցերը? Of course, I do. It is the teacher who doesn't understand my answers. Իհարկե, այդ ուսուցիչն է, որ չի հասկանում իմ պատասխանները։ Վարժություն 15. Fill in the missing letters. Լրացրեք բաց թողնված տառերը. We always water the flowers and the trees. Always բառի մեջ բաց է թողնված a-ը, այբուբենի առաջին դառն է, flowers. Առաջին դեպքում բաց է թողնված on, երկրորդ դեպքում in, trees բաց է թողնված in. There are benches in our yard. Benches բարի մեջ բաց է թողնված sin, yard բարի մեջ are. They are behind the house. Նրանք տան հետևում են. Behind բարի մեջ. Առաջին տառը in է, երկրորդը I am. House բարի մեջ բաց է թողնված o տառը. Children like the lessons of nature study. Nature բարի մեջ բաց է թողնված teen, study բարի մեջ young. Վարժություն 16. Make up sentences. Կազմեք նախադասություններ. Ընտրելու ենք մեկ դերանուն կամ մեկ ենթակա առաջին սյունակից, գործածվող բայը երկրորդ սյունակից, որը կլինի մեր ստորոգյալը, եւ նախադասության վերջին հատվածը երրորդ սյունակից։ Վերջում ավելացնելու ենք now բառը. I am playing tennis now. Ես տենիս եմ խաղում հիմա։ We are watering the flowers now. Մենք ջրում ենք ծաղիկների հիմա։ You are having dinner now. Դուք ճաշում եք հիմա։ Anne is writing a dictation now. Աննան գրում է թելադրություն հիմա։ Bob is swimming in the sea now. Բոբը լողում է ծովում հիմա։
The children are asking a question now. Երեխաները հարց են տալիս հիմա. The teacher is drinking tea now. Ուսուցչուհին խմում է թեյ հիմա. Իհարկե ես պատահականության սկզբունքով ընտրեցի, դուք կարող եք ընտրել տարբեր նախադասություններ, պարտադիր չէ, որ հաջորդականությունը պահպանվի. Վարժություն 17. Change the sentences according to the example. Example. Փոխեք նախադասությունները համապատասխան օրինակի. He often plays in the yard. He is playing in the yard now. Նախադասությունները տրված են պարզ ներկա ժամանակային ձևով, մենք պետք է դրանք դարձնենք ներկա շարունակական։ They often go to the country. Նրանք միշտ գնում են, նրանք հաճախ գնում են գյուղ. They are going to the country now. Նրանք գնում են գյուղ հիմա։ She always helps her mother. She is helping her mother. We go to school every morning. Մենք գնում ենք դպրոց ամեն առավոտ. We are going to school now. Մենք գնում ենք դպրոց հիմա. They often play in the yard. Նրանք հաճախ խաղում են բակում. They are playing in the yard now. Նրանք խաղում են բակում հիմա. Tom doesn't play basketball. Tom-ը չի խաղում բասկետբոլ. Tom isn't playing basketball now. Tom-ը չի խաղում բասկետբոլ հիմա. Վարժություն 18. Fill in the proper tense form. Լրացրու ճիշտ ժամանակային ձևով. David is playing in the yard now. David-ը խաղում է բակում հիմա. We usually have dinner at home. Մենք սովորաբար ճաշում ենք տանը. Kate waters the flowers every day. Kate-ը ջրում է ծաղիկները ամեն օր. Children are singing now. Երեխաները երգում են հիմա. Mike usually does his homework in the evening. Mike-ը սովորաբար կատարում է իր տնային աշխատանքը երեկոյան. Վարժություն 19. Write a letter to your friend about the subjects you have got at school. Say what subjects you are good, bad at. Գրիր նամակ քո ընկերոջը դպրոցական առարկաների մասին, որ դու անցնում ես դպրոցում, ասա թե որ առարկայից ես լավ եւ որից ես վատ. The words we know, բառեր, որոնք մենք գիտենք. Always, միշտ, behind, հետևում, a bench, նստարան, a flower, ծաղիկ, in front of, առջևում, a sports ground, սպորտային հրապարակ, a tree, ծառ, to be good, bad at, լավ կամ վատ լինել ինչ-որ առարկայից.